Իսկ դու կունեք նման գոյացություն ձեր պարանոցին կամ ականջի հետին մասում, ահա թե ինչ պետք է իմանալ դրա մասին։ Պարանոցի դեմքի եւ մարմնի այլ մասերի վրա գոյացած ուռուցքը գիտականորեն անվանում են վերնամաշկային կիստը, որը բավականին տարածված խնդիր է եւ սկզբում որևէ կերպ չի անհանգստացնում հիվանդներին։ Ինչ է իրենից ներկայացնում այդ կիստան, ինչպես ազատվել դրանից։ Վերնամաշկային կիստան սովորաբար ունենում է կլոր ձև, սպիտակ դեղնավուն գույն, իսկ չափերը չեն գերազանցում 2 սանտիմետրը։ Կիստան որպես այդպիսին վտանգավոր չէ, ռիսկը մեծանում է այն ժամանակ, երբ դրանում հայտնվում է ինֆեկցիա կամ այն սկսում է մեծանալ այս կամ այն պատճառներով։ Այս դեպքում անհրաժեշտ է դիմել բժշկի։ Կիստայից հնարավոր է ազատվել բնական բաղադրիչների միջոցով, բայց անպայման խորհրդակցեք բժշկի հետ։ EnterTrank այքը ներկայացրել է մի քանի բաղադրատոմս, որոնք կօգնեն ազատվել վերնամաշկային կիստայից։ Խնձորի քացախ։ Մեկ շաբաթ շարունակ ամեն օր կիստայի վրա դրեք խնձորի քացախով թրջած բամբակ։ Ցանկալի է պրոցեդուրան անել գիշերը, իսկ առավոտյան հանել վիրակապը և կիստան մշակել անտիսեպտիկով։ Ալոե։ Ալոեն կամ հալվեն շատ օգտակար է մաշկի համար։ Հալվեի տերևները լվացեք ջրով և տրորեք, որպեսզի հյութը դուրս գա։ Ստացված զանգվածը քսեք կիստայի վրա։ Հաջորդը՝ կաթ։ Թեյի փաթեթը մի քանի րոպե թողեք կաթով լի բաժակի մեջ, այնուհետև փաթեթը դրեք վնասված հատվածի վրա մինչև առավոտ։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Առողջություն ձեզ։